մենք գիտենք, որ իշխանությունը գոնե Վանաձորում փորձում է ժամանակավոր պաշտոնակատար նշանակել, որովհետև նույն վիճակում է նաև Վանաձորը մոտավորապես, այնտեղ պարոն Ասլանյանը կալանավորված է եւ դեռևս չկա մեղադրանքը։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, բայց դա չի կաշկանդում այս մասով դատական վճռի մյուս կողմը, որ նրանք չի իհարկե մեկ ասա այս ուղեցիրը բռնված է, ցույց է շարունակվելու, չի կարա այլ ձև լինի։ Այսքան դատավոր Բախշյանի կալանավորումից հետո այսօրվա վճռի հրապարակումը ձեզ համար կրկնակի ազդեցություն ուներ։ Դուք անցած անգամ մի հատ հարց տվեք, որ դատավորները պետք է որ պաշտպանեն։ Ես այն ժամանակ ձեզ չպատասխանեցի դա հարցին, բայց ես այն ժամանակ եմ ուզում ասեի, բայց հիմա ասեմ, որ դաժե դուք չեք պաշտպանված, ես Վարկյանին ոչ մեկը չեք պաշտպանված, այսինքն ես իշխանությունում ես չգիտեմ, մատի վրա խախսում ընդհանրապես։ Իսկ Վանաձորում ինչ դրությունա չեմ կարող ասեմ, բայց էլի ինձ թվում է արդարությունը կհաղթի, Վանաձորի քաղաքապետն էլ կհասնի իր ժողովրդին ընդհանրապես։ Արուշ Արուշանյանը անմիջապես հայտարարեց դատարանի մոտքից դուրս գալուց, որ իր պայքարի ուղին չի փոխվում և ինքը շարունակելու է մնալ նույն ուղու վրա։ Ի վերջո ձեր որդին է և զգայական առումով սա ձեզ համար մի քիչ։ Արդյոք Արուշը սխալ ուղու վրա է եղել, որ ինքը իր ուղին չշարունակի, արդյոք ինքը մի սխալ է թվել։ Ինքը ընդամենը պահանջում էր, ասում էր, դու ոնց ես մեր հողերը տալիս Թուրքին։ Հիմա ես որ նոր ճանապարհներ ես սարքում, այդ ճանապարհների գումարի փոխարեն բանդը զենք առնեիր, պաշտպանված լինի, ոչ թե մեր ազատ գոտիները տար Թուրքիին։ Այսինքն Արուշ սխալ բան ասել, Արուշին դրա համար են ձերբակալել, ես սախ կար կատաս, կար սարքովի գործ է դերդը, ով չգիտի, դա մենք բոլորս գիտենք, չէ վերջ-վերջո, Արուշին ինչի համար են ձերբակալել, բայց Արուշը ոնց կարա իր բանը ուղին փոխի, այսինքն ոնց կարա դես բան ենի, ես… Դուք նրա կողքին եք և շարունակել եք սատարել ինչպես միշտ։ Բա միանշանակ ոնց կարողա, մենք միշտ ենք այդպես եղել, մենք չենք կարա մեր ժողովրդից, մեր հողից, մեր ջրից կտրվենք, չգիտեմ դրանք ոնց են մտածում, բայց մենք դեռ չենք մտածում ու չենք էլ կարա մտածել։